աշխարը, մինչև իր միածին որդին դվավ, որպեսի անոր հավատացողը չգործվի, այլ հավիներական յան լնա։ Աստվածաշնչական այս ոսկի համարը մենք կգարտան Հովանու ավետարանին երրորդ գլխում 16-րդ համարի մեջ։ Այս գուր և ուժեր նախատասության մեջ 4 նշանավոր գետեր կան, 4 հուսավոր պատկաններ, որոնք այսօր ուքան դառնալու մեր այսօրվան հիրակնորյա խորհրդածության նյութեր։ Առաջին, Աստված այնքան սիրեց աշխարհը, Աստված սերը, Աստված սիրո ամբողջությունն է, բայց Աստված ինք որպես սեր, իր սերը չբահեց իրեն, այլ ստեղծագործեց ամբողջ դիեզերքը և ողջ մարդկությունը։ Երբ Աստված ստեղծագործեց այս ամբողջ դիեզերքը, այս խոհանդակ դիեզերքը դարձավ բդուղը Աստուծո անսահման սիրույն, և ահա Աստված նաև մարդը շինեց, մարդը ստեղծեց, և մարդու մեջ տրավ սիրելու անբացատրելի ուժմը, որ գվայել էր իրեն Աստուծո։ Ամեն մեկու սրտի մեջ գաթին մգա Աստվածային սերեն, և մենք կոչված ենք այդ գաթիլը օվկիանոսին վերածել մեր սրտի մեջ, շացնել սերը մեր սրտի մեջ, ոչ թե զայն բայելու համար միայն մերացին, այլ Աստվածային փարի օրինակով, այդ սիրո ճամփով ստեղծագործելու մեր կյանքի մեջ, այդ սերը շացնելով մեր կյանքի ընթացքին։ Աստված իրավունք և իշխանություն տվավ մարդուն, որպեսզի մարդը կարողանա սիրել, և այսօր վստահ ենք, որ մենք բոլորս, որպեսզի ստեղծյալներ Աստուծո, այդ գիտակցությունը առավելագույն է, որ դմարնավորենք մեր կյանքի մեջ, և մեր սրտի մեջ եղած սերը չենք պահել մեր անձին, այլ կտարածենք և կփաճնենք, քանզի սերը այն ճշմարտությունն է, որ որքան փաճնես, այնքան կշատնա, որքան դաս ուրիշին կու նմանի, կու ծանոթիդ և անծանոթիդ, ան մեկի փոխարեն 30 անգամ, և ահա 60 անգամ, մինչև 100 անգամ կպազմանա, կշատնա ու կյանքից մեջ։ Առաջին գետ, Աստված այնքան սիրեց մարդկությունը, և մարդը շինեց, ստեղծագործեց, և մարդուն սիրելու իրավում շնոր ու պատիվ տվավ։ Բայց մարդը իր կյանքի ընթացքին թավաճանեց Աստուծո, մարդի կյանքի ընթացքին թավաճանեց Աստված և մարդ Սուրբ Սիրույն, մարդը կտրեց իր հարաբերությունները Աստուծո հետ, մեղքի ճամփային քալեց մարդը, այդ Աստված չթավաճանեց մարդուն, հաստատ և հավատարիմ մնաց իր Աստվածային անբացատրելի սիրույն մեջ, և ասավ, թե եր, այն մարդը, որ ես շինեցի, և զայն գոչեցի, որ զիս սիրե, ան վերացավ ինձ մեր, ես ահա դարձյալ իմ սերս ցույց պիտի տամ մարդուն, իմ միածին որդիս աշխարհ կրկելով։ Երկրորդ գետ, Աստված այնքան սիրեց մարդը, որ իրեն ամենեն հանգակին տվավ մարդուն, իր միածին որդին աշխարհ կրկեց, որպեսի սորվեցնե մարդուն, որպեսի ծույց տա մարդուն, որ ինք որպես մեր երկնավոր հայրը անբացատրելի կապվածություն ունի մարդոց նկատմամբ,
որուն ամենեն բերճախոս վկայությունը դարձավ, իր միածին որդին աշխար հրգելը, գիտնալով անդեց, որ նույն այդ մարդը բիդի ծաղրե իր որդին, բիդի չարչարե, խաչ բիդի պարձրացն է, բայց ասված հրգեց իր որդին, որպեսի ծույց դա մարդում իր անպածատելի սերը և հիշեցնե մարդում, որ ինք պետք է նոր հավատարմությամբ, նոր հույսով, նոր լույսով, նոր կապվածությամբ, սիրով նոր պատմությունը ստեղծեր և սկսի իր արարիչին Աստծո հետ։ Մարդը ինք իր մեջի մտածես, որ ինքը պետք է Աստված սիրել։ Մարդը այդքան կարողություն չունի։ Աստված է, որ մարդուն արտոնեց, որպեսի սորվի, թե ինչպես Աստված կսիրեն։ Եվ մարդը սորվեցավ Աստված սիրել Հիսուս Քրիստոսին ճամբով, Աստվածաշունչին ճամբով, թե Աստված սիրել կնշանակե Աստված ապրեցնել կյանքիդ մեջ, Աստված սիրել կնշանակե քո նմանդ սիրել, քո եղբայրը քո տրացիդ քույրը սիրել, Աստված սիրել կնշանակե մինչև թշնամի սիրել, իսկ թշնամի սիրել կնշանակե թշնամի չունենալ։ Դերը սորվեցնե մեզի, որ մենք սիրով որդիներ ենք, և ոչ թե անեծքի որդիներ, որ մենք կյանքի որդիներ ենք, ոչ թե մահվան որդիներ, որ մենք հաղթանակի որդիներ ենք, ոչ թե պարտության որդիներ, մենք լույսի որդիներ ենք և ոչ թե խավարի որդիներ։ Եվ գրավիդվին մենք երկրորդ գետինդ մեջ են անդրադառնալու այն քերակույս սիրույն, որ Աստված ունեցավ և ունի մարդուն նկատմամբ, և մեր սերը վերը հաստատելու մեր արարիչին նկատմամբ, և արարիչին ստեղծագործություն եղող բոլոր մարդոց նկատմամբ, ամբողջ ստեղծագործության նկատմամբ։ Երրորդ կետ, որպեսզի Տիրոջ Հիսուս Քրիստոսին հավատացողը չգործվի։ Ուզես չգործվի այս գործված աշխարհի մեջ, պիտի հավատաս Հիսուս Քրիստոսին։ Ուզես գտնվի Աստուծմեն, երևցի Աստուծով, որ Աստված քեզ գտնե։ Նախ դու քեզ գտիր, և ահա գերագրվիս նաև գտնվելու Աստուծմեն, Աստված քեզ գտնե, կլվա, կմաքրե, կնորոգե, անարակ որդին ինչպես վերադարձավ և ընդունվեցավ իր որմեն, այն ես ար Աստված քեզ կընդունի, կլվա, նոր պատմության հագուստ կհացնե, մատանի կտնե կուցերքիդ, ինչպես ավետարանը կպատմե, և դու կթարնաս թարցյալ որդին Աստուծով։ Անոր կհավատա Հիսուս Քրիստոսին, չի գործվի։ Մարդը կռնա գորուստի ճամփաներեն քալել, բայց գործվելու իրավունք չունի։ Մարդը կռնա մեղքի հովիտներեն քալելու, բայց մեղք թարնալու իրավունք չունի։ Մարդը կռնա մահվան ճամփաներեն քալելու, բայց մեռնելու գոչում չունի։ Մարդը հրավիրված է գտնվելու և ոչ թե գործվելու։ Այնքանադեմ, որ գավադաս Հիսուս Քրիստոսին, դու միտի չգործվիս, այլ Տիրոջ աչքերուն առջև միտի ապրիս։ Եթե սայթակեցար ու դգարացար կյանքիդ ընթացքին, նորեն միտի գանքնիս, նոր ուժով ու նոր հավատքով, որովհետև մեր Աստվածը հաղթանակի Աստվածն է, բոլոր մարդոց համար ինք կապահով է հաղթանակները, նույնիսկ եթե դգարացար քո պատերազմիդ մեջ, կյանքի պատերազմիդ մեջ, դերը կվստահեցնե քեզ այսօր, իր սիրույն ճամփով, իր որդիին ճամփով, քո հավատքիդ ճամփով, որ դու հրավիրված ես հաղթելու քո կյանքի պատերազմիդ ընթացքին։
ավասիկ երրորդ կետը։ Մի գործվի, ով մարդ, դու գործվելու չես կանչված, դու կտնվելու կանչված ես։ Ահա քո ավատքովդ առաջնորդվի Իսուս Քրիստոսին կծած ճանապարհեն թևի աղբյուրը միսին։ Չորրորդ և վերջին գետ։ Այլ անոր հավատացողը հավիտենական կյանք մինի ունենա։ Կյանքը քաղցրություն է, կյանքը սրբություն է, կյանքը շնորք է, նվեր է, ընձայ է դրված Աստուծմեն մատում, կյանքը բազմաթիվ օրհնություններու ուշտեմարան է, բայց ամենեն անոր կյանքը հավիտենական կյանքը։ Եթե հավատչունիս հավիտենական կյանքի նկատմամբ, այդ բոլոր հաղթանակները և ուրախությունները կճզմվին կյանքից 50, 70, 90, 100 տարվա ընթացքի մեջ։ Դու կոչված չես որքու կյանքից ուրախությունը ամփոփես այս աշխարհին վրա։ Կու կյանքդ կսկսի այս աշխարհով, բայց չի վերջանա այս աշխարհով։ Կու կյանքդ կշարունակվի, կու հոգիդ կշարունակի ապրի դիրոջ մոտ հավիտենականության մեջ։ Ուրեմն, ով կուզե հավիտյան ապրի, թող Իսուս Քրիստոսին նայի, ով կուզե կյանք ունենալ և այս աշխարհի մեջ, և հավիտենապես, թող որ կյանքի դվիճին Քրիստոսին դարձնե իր աչքին նայվածքը և օգիին լույսը, որպեսի ավելի լուսավորումը ստանա Քրիստոսեն, ավելի մեծ լույս դառնայ իր կյանքի մեջ և լուսավորե իր շրջապատը։ Չորրորդ կետ, կյանքը քաղցվե, ամեն մարդ կդակնաբի, կաշխատի, կմտածե, կհոգնի, կպայքարի, որ ապրի, բայց այդ կյանքի դակնաբի մեջ, աշխատանքի մեջ, պայքարի մեջ, երբ Քրիստոսը հրավիրես, երրորդ կետին լույսին դար հաղթանակները կբացվին դու կյանքի դիմաց։ Դուզես ապրի հավիտենապես, հավիտենականությունը ապրի այս աշխարհի մեջ, հավիտենականությունը ապրի նշանակես Քրիստոս ապրի, Քրիստոսը ընդունի որպես փրկիչ, որպես ճամփա, որպես ճշմարտություն։ Աստված այնքան սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվավ, որպեսզի անոր հավատացողը չգործվի, այլև հավիտենական կյանք ունենա, այլ հավիտենական կյանք ունենա։ Սիրելի ժողովուրդ, Աստված սիրեց, Աստված տվավ, որպեսի դու չգործվիս և հավիտյան ապրիս։ Ավասիկ պատկանի և խորհուրդ այս օրվան, որպես նշան, որպես իմաստ, որպես խրատ, ու կահանչելու մեր կյանքի մեջ, որ մենք սիրված են մեր արագիչեն։ Եվ Աստված այնքան սիրեց, որ համը դվավ մարդուն, դվավ, Աստված իր որդին դվավ, և ինչու դվավ, որպեսի դու չգործվիս, ինչու չգործվիս, որպեսի հավիտենական կյանք ունենաս։ Թանկագին բարեկամներ, Աստծո օրինակը եկեք մեր կյանքի մեջ ապրեցնենք, մենք էլ սիրենք, մենք էլ տանք, մենք էլ օգնենք մարդոց, որպես չգործվին, մենք էլ կարոզենք հավիտենական կյանքի մասին։ Ով ուզե ապրի հավիտենապես, ամեն մարդ, ուրեմն եկեք բոլորս նայինք հավիտենականության Իսուս Քրիստոսին, այսօր և միշտ, հավիտյանս հավիտենից, ամեն մարդ։